Անջատել թե չանջատել, օրվա հարց են դարձել կոմունալ վճարները։ Փաշինյանը այսօր Facebook-յան ուղիղ եթերում զրուցելով անլույս ու անգազ նստած քաղաքացու հետ հայտնել է որոշումը. Անջատելու են, հիմա ավելի արտակարգ հարց կա։ Կարող է ոչ թե խոս գնալ 5000, 1000, 2000 հոգու էլեկտրաէներգիան անջատելու մասին, այլ կարող է խոս գնալ, որ ընդհանրապես երկրում էներգետիկ համակարգը չաշխատի։ Հազիվ մեկ ամիս է անցել, երբ Փաշինյանը ազգային ժողովում և կառավարական նստավայրում բոլորովին ուրիշ խոստում տվեց։ Ձեռք է բերվել արդեն պայմանավորվածություն, որ անջատումներ չեն լինի, այդ թվում Գազպրոմ Արմենիա ընկերության հետ է ձեռք բերվել այդ պայման։ Չվճարվան դեպքում անջատումներ տեղի չեն ունենալու և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այս իրավիճակը վճարումների իմաստով հայտարարել է ֆորս մաժոր։ Հիմա սրա մասին շատերը կհիշեն, բայց Փաշինյանը բացատրում է, որ կառավարությունը խոստում էր տալիս հստակ ժամկետի համար՝ մարտի 16-ից ապրիլի 16-ի։ Չէին կարող պատկերացնել, որ կորոնավիրուսի համավարակը, որ բազմաթիվ երկրների ստիպել է արտակարգ դրությունը մի քանի անգամ երկարացնել, մեր երկրից էլ մեկ ամսում չի գնա։ Բայց հիմա ով կարա ասի, այս արտակարգ դրությունը կամ այս արտակարգ դրության ռեժիմը ինչքան կարող է տևել։ Այն ժամանակ, երբ որ մենք դա ասել ենք, մեր հույսը այն է եղել, որ մենք մի ամսում այս արտակարգ դրության ռեժիմից դուրս կգանք։ Իսկ հիմա անգամ լավատեսությունը չի փրկի։ Փաշինյանը ասում է, հաշվարկել են, այս կորոնավիրուսային ճգնաժամը կձգվի առնվազն մինչև մյուս տարվա մարտ։ Ինչ անեն, հատկապես երբ ապահով, ավելի ճիշտ հարուստ մարդիկ, անապահով մարդկանց շվաքի տակ որոշել են իրենք էլ չվճարել։ Եվ եթե մենք չ սովորեն կորոնավիրուսի պայմաններում ապրել բնականոն կյանքով, այդ թվում կոմունալները վճարելով, մենք կոլապս ենք ունենալու։ Փաստորեն խաթարվել է նաև կոմունալ վճարների մշակույթը, որ 15 օր առաջ մեր երկրում բարձր էր։ Հայաստանում կոմունալ վարձերը վճարելու շատ բարձր կուլտուրա կա, և մենք ուզում ենք նաև այնպիսի քաղաքականություն վարել, որ այդ կուլտուրային որևէ ձևով չնվնասենք։ Ըստ Փաշինյանի առավոտյան հայտնած տվյալների, երկրում արդեն 775,000 էլեկտրաէներգիայի բաժանորդից 4,300-ը անլույս է մնացել, գազի 623,000 բաժանորդից 736-ը առանց գազի։ Կառավարությունը ընտրության առաջ է կանգնել, երբ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հստակ հարց է դրել՝ լինելու է երկրում հոսանք, թե ոչ։ Կառավարությունը որոշել է, լավ է ՀՀԿՀ-ին թույլ տալ խստորեն պահանջել վճարները։ Ինչ տեղի ունեցա։ Ուրեմն մի քանի օրվա ընթացքում մոտավորապես 7 միլիարդ դրամին մոտիկ վճարումներ եղան համակարգում։ Խախտվեց քաղաքացիներին տված խոստումը, փրկվեց երկիրը կոլապսից։ Իսկ եթե կասկածում եք իշխանության խոստումները կատարելու պատրաստակամությունը, ապա ընդունեք ի գիտություն։ Ինչ որ բան ենք հայտարարել, 100%-ով մեր հայտարարածը հետո իրականություն չի դարձրել, դա էլ մեր քաղաքական պատասխանատվությունն է։ Ուրեմն մենք այդքանով վատ իշխանություն ենք, վատ կառավարություն ենք, այդ ինֆորմացիան ընդունեք ի գիտություն։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։